Բարի լույս սիրելիներ։ Միացյալ Նահանգներու արևմտյան թեմի ասկային առաջնորդարանի եկեղեցին հայկական գիրակնօրյա կրոնական ծրագիրը կսկսենք ներունական աղոթքով։ Ունգընտրենք Քրեսենտա Հովդի հայաստանյաց հրաքելական եկեղեցվո հոգևոր հովիվ աժնաբադիվ դերղևոնդ քահանա Քիրազյանի օրվան հադուկ հոգևոր խոսքը։ Հանուն հոր եւ օրդվո եւ հոգվույն սրբո ամեն։ Սիրելի հավատացյալ քույրեր եւ եղբայրներ, Հիսուսի հերթական քարոզախոսության եւ փրկագործական աշխատանքային օրը եւս կմոդենար իր մայրամուտին, երբ աշակերտները եկան եւ ասին. Ամայի դեղ ենք եւ ժամանակն ալ ուշ է։ Արցագե ժողովուրդը որպես երթան շրջակա քյուղերը իրենց համար ուտելի կնելու։ Հիսուս ասավ. Ինչու անոնք երթան, թուք տվեք անոնց ուտելիքը։ Եվ անոնք ասին. Հոս կրեթե ոչինչ ունինք, բացի երկու նագանակե եւ հինգ ցուգե։ Հիսուս ասավ. Հոս բերեք անոնք։ Հիսուս հարավ զանոնք, թե բիերգինք նայլով օրտնեց եւ գդրելով դվավ աշակերտներուն, աշակերտներն ալ բազմության։ Բոլորը գերան եւ գշտացան։ Անոնք որ գերան, 5000-ի չափ այս մարդիկ էին, գիներեն ու մանուկներեն զատ։ Մատթեոս ավետարանիչ 14-րդ գլուխ 13-21-րդ համարները։ Այս հրաշք այնքան մեծ աստեցություն թողած է, որ 4 ավետարանիչներն ալ անդրադարձած եւ նկարագրած են զայն։ Սելի հավատացյալներ, հրաշք դեղի կունենա, երբ անսասան հավատքով գփափակինք հանդիպիլ Աստուծո զորության։ Ահա այն ադեն է, որ այն, ինչ որ մարդկային մտքի եւ փնության օրենքներու կողմէ անգարելի կնկատվի, աստվածային քերհզոր ներկործությամբ գարելի կդառնա ու գմգրդվի հրաշք անունով։ Սակայն, ինչպես կնշեմ Մաղաքի արքեպիսկոպոս Հորմանյան, ավելորդ է մեր մարդկային դրամապանությամբ հրաշքներու ինչպես դեղի ունեցավին բացատրություն փնտրելը, որովհետև հրաշքի էությունը ճիշտ ու ճիշտ անոր ինչպես դեղի ունեցած չիմանալնուս մեջ կգայանա։ Իսկ այն դեպքերուն, երբ ինչպես տեղի ունեցածը կբացադրվի, արդեն այդ երևույթը գտատրի հրաշքը լալե։ Այո, 5000-ներու գերագրման հրաշքը 2 ցուգով եւ 5 նկանագով գդարվեցավ ամայի դերմը։ Ըստ Հիսուսի, դադարք եւ ամայի այն ժողովրդի սրդերն ու հոգիները, հոգեվիճակը, որ չէին կարող տեսնել աշակերտները, որովհետեւ անոնց մտաբատկերներու մեջ ամայությունը ուներ ոչ թե հոգեկան, այլ ֆիզիկական իմաստ։ Այդ երեգո
աշակերտները պետ չունեին նյութական հացով մտահոգվելու, որովհետև անմահ հացը եղող Քրիստոս իրենց հետ էր։ Հիսուս ոչ միայն չգադարեց աշակերտներու խնդրանքը, այսինքն չարցագեց ժողովուրդը, որ քյուղերեն ջարեն իրենց ուղերիքները, այլ անոնց բարդականություն դվավսելով, իրենք պետք չունին երթալու, թուք տվեք անոնց հացը։ Պաստորեն, Քրիստոսի կողմէ բարդքի քիդակցության և պատասխանատվության հրավիրող պահանջներ ուղղվածը ոչ միայն աշակերտներուն, այլ և մեզի։ Հոգևոր հովիվ, ձնող, դաստիարակ, արհեստավոր թե արվեստագետ, այո, բարդքի ու պատասխանատվության քիդակցությունը և մանավանդ անոնց կատարումն է, որ մեր քոյության իմաստ և փոխանցագություն պիտի դան։ Որովհետև բարդքի քիդակցությամբ և անոր անթերի կատարումով է, որ հավատացյալը պիտի դառնա իր արարիչ Աստծո հավատարիմ որդեգիրն ու գործագիծը։ 5000-ներու գերագրման հրաշքը քեղեցիկ արիթմն է մեր բոլորին, ներթափանցելու Սուրբ հաղորդության խորախոր հուրդ քաղտիկներու մեջ։ Ճաշակեցեք և տեսեք զի քաղցր է դեր, ալելույա։ Եվ ահա Սուրբ հաղորդության նախորդող աստվածային հրավերը ուղված բոլորիս։ Եվ այն հավատացյալները, որոնք այդ գենած հացով կհաղորդվին, լցված աստվածային շնորհներով, լիացած ու հակեցած գշարունակեն Սուրբ պատարագը երկերով, լցագի փառությանս քո դեր, քո փարիկներով լցվեցանք, ով դեր, ճաշակելով քո մարմինն ու արյունը։ Սիրելի հավատացյալներ, հավատացած եղեք, ով որ Սուրբ հաղորդության կմասնակցի այս աստվածային խորհրդավոր ապրումներով և անսասան հավատքով, երբեք չի զարմանար, որ Հիսուս երկու ցուգով և 5 նգանակով գերակրեց ավելի քան 5000 հոգիներ։ Եկեք խոստվանինք, որ ընդհանրապես թշկոհ ենք մեր ունեցած են, զայն համարելով քիչ և անբավարար, ու զլացած ենք մեր գարձեցյալ քիչ են բարեկորձություն ունելու և անգե բաժին հանելու գարոջալին, որովհետև մտահոգ ենք ապակայի քալիք օրերու անապահովութեն է։ Եկեք այսօր քաջություն ունենանք մեր գարձեցյալ քիչը Հիսուսին բերելու, որ անօրդնե և բազմացնե զանոնք, ինչպես բազմացուց 2 ցուգն ու 5 նգանակները։ Այո, Հիսուս իր այս արագով ուզեց մեր մտածելակերպը այս ուղղությամբ փոխել, վստահել իրեն ու ապահովը սկալով մենքս մեր շարունակենք օգտակար դառնալ մեր նմաններուն և կարիքավորներուն։ Շնորհք Ձիարն մերո և փրկչին Հիսուսի Քրիստոսի եղեցին ցեզ ընդամենեսյանդ, ամեն։
գործածեն էր երբեմն հոգան ոչ էր գործի կամ էր երբեմն հոգան ոչ էր սուրբ ոգին կամ կոչեց եղեն կամ ամեոտին ասել լինել զորդին եմ ասոր եմ սուրբ ոգին երբ թե բողովիտիք են կամ այլ այլելի սայնպիսի նզով է կատողիք է եմ առախիվական սուրբ եգելեցի Իսմեր պարավոր է սուտ որ առաջկանս համիտյանս եր իր բականելով սրպոյն եր որդությանն եր մի ասմածությանը, որ եր որդվո եր որդույն սրպով, այժմ եր միշտ եվ ամիտյանս համիրենից ամներ։
Հաղորդենք լուրեր ասկային նրաշնորդարանի կործունը եթենեն։ Սուրպ աթորիս կհագալ նորին Սուրպ ոծություն դեր առամարաչին գաթորիգոսի ընդրության ու ուծման 23-որդ դարետարցին արիտով, այսօր գիրագի 1 հուլիս 2018 պիտի գադարե հայրաբետական մախտանքի արարողությունը և օրվան բատկամը պիտի փոխանցե։ Առաջնորդական փոխանորդ քերաշնոր դեր Թորքոմ եպիսկոպոս Դոնոյան պիտի բադարակի և կարոզե Մոնտեբելոյի Սուրբ Խաչմայր դաջարի մեջ և պիտի գադարե հայրաբետական մախտանքի արարողությունը։ Կոչ կուղենք մեր հավատացյալ ժողովրդին, որպեսի աղոտքով միանան հայրաբետական մախտանքի արարողության և երկնավոր հորմեն խնդրեն վեապար հայրաբետին շնորհել երկար ու առողջ կյանք և ծաղյալ քաղաքալություն ի բայձարություն մեր եկեղեցվո ու ժողովրդի։ Սուրբ աթորիս քաղաքալ նորին Սուրբ ոծություն դեր առամարաչին կաթողիկոսի ընդրության ու ոծման 23-րդ դարետարցին արիտով, հանուն թեմիս մեջ ծառայող միապաններուն, հոգևորականաց թասուն, ասկային երեսփոխանական ժողովին, կրոնական ժողովին և ասկային վարչության, առաջնորդ սրբազանը շնորհավորական նամակ մղղեց վեապար հայրաբետին, մաղթելով քաջարողջություն, մշտանորոգ կորով, նորանոր նվաճումներ և ընդերգար քաղաքալություն։ Առաջնորդ սրբազանը շնորհավորական նամակի մեջ կնշեր. 1995-ի հունիս 28-ին էր, որ մեր ասկը արժանապես ցերծ սրբությունը հովաբետ ընդրեց Մեծիդան ընգլիկ յոգաթողեգոսության Սուրբ Աթորին, իսկ հուլիսի 1-ին աստվածային և երկնային հորդարաշ շնորհքներով կաթողեգոս Օսվեցակ Մեծիդան ընգլիկ յոգաթողեգոսության դարեկրության ու մեր ասկի պատմության մեջ ամրագրելով լուսավոր էջեր։ Ցերծ սրբության քաղաքալության 23 փեղուն դարիները եղան ամբողջանվեր ծառայության և նվաճումներու դարիներ։ Հովաբեդի, մտավորագանի, ուսուցչապետի և թասճարակի առաքելության գողքին եղած թրոշագիրը հայ թադիու ասկային բանչադիրության և ռահվիրան միջ եկեղեցական և միջ կրոնական հարաբերություններուն։ Գիրագի 24 հունիս 2018-ին հանդիսաբերությամբ թեմիս Պարեխնամ առաջնորդ սրբազանին, թեմիս առաջնորդական փոխանորդ քերաշնորհ դեր Թորքոմ եպիսկոպոս Դոնոյան Սուրբ Պատրակ մատուցանեց և քարուզեց Էնսնոյ սրբոսն հատակած եկեղեցվո մեջ։ Սուրբ Սեղանին սպաս արգեցին եկեղեցվո հոգևոր հովիվ արժանապատիվ դերազմի գավակ Կաննա Խաչատուրյան և սարգավակներ։ Ներգա էին Մեծիդան ընգլիկիո միապանության 6 անդամներ են քերաշնորհ դերի Էփրեմ արքիեպիսկոպոս Տաբակյան, ասկային վարչության ալդինավետ Դիար Գարո Էշկիան և անդամներ, ասկային երեսփոխանական ժողովի ու եկեղեցվո հոգապարծության անդամներ, շրջանի միության ու գազմագերպության ներկայացուցիչներ և մեծ թիվով հավատացյալներ։ Կարոզեն առաջ խոսք արավ առաջնորդ սրբազանը։ Սիրելի հավատացյալներ, գողություն և բարդ մտամասնությով, որ այսօր բոլորս այսօր եկեղեցվո մեջ համախմբված ենք Աստուծո ներկայության և իր ամենատես աչքին դիմաց աղոթագից և մասնագիցը լալու այսօր պատարագին զորգ մատուցան է թեմիս առաջնորդական փոխանորդ քերաշնորհ դեր Թորքոմ սրբազան եպիսկոպոս Դոնոյան։
Մենք հաջողություն գմախտենք բոլորս սրբազանոր իրանաշնորհական բաղանդի պաշտոնի մեջ և գմախտենք, որ իր ծառայական կյանքի մեջ հարադևորեն ինք հարաշտիմության և հաջողության իր ծառայությունի սպասցնե իր գործուններով և Աստուծո հարիքներով լեզու։ Ես կողջունեմ նաև մեզի հետ ազգային վարչության մեր անդամները գլխավորության Մատենաբեդին, որ նաև միաժամանակ սրբազանոր ցենատության ինքայինը Բարոն Գարեշյանը, կողջունեմ նաև հատուկ սիրով մեր հոգևոր երեց եղբայրը, բարձրաշնորհ դեր Եղեմ սրբազան արքեպիսկոպոս Տավակյան, որ այսօր մեզի հետ աղոթակից է, կողջունեմ հոգևոր հովիվը, հոգաբարձությունը, երես փոխանները, Իգնաց Միություն և Հարագից Մարմինները և շրջանիս բալասխանատուն երկայացուցիչները Միությանց և Գազմագերպությանց։ Աղոթենք բոլորս սիրելի հավատացյալներ, որ յուրաքանչյուրիս ծառայական կյանքը ինք առաջնորդ է իր կյանքին համաձայն և ինչպես այսօրվան ավետարանական հատվածին մեջ մենք լսեցինք, մեր ծառայությունը դառնա բարի սերմ, որպեսի մեր ծորենի սերմերը ընդան ադոք հասկեր, որի սպաս տրվինաստո պարքին, եկեղեցվոր շինության և մեր ազգի պայծառության համար, և ինչ որ իբրև որոնք գնշվի մեր կյանքի և ծառայական առաքելության թիմած այդ բոլորը մեզ մեր հերացվին և չեզոքացվին, որպեսի մեր խոսքով, մեր փորձով, մեր ծառայությամբ Աստծո ամբաստանի մեջ դառնանք յուրաքանչյուրիս մեկ-մեկ, բարի սերմեր, իր հաջելի տեսածևով և իր կյանքին համացայն շարունակելու մեր կյանքը։ Պատրաստ սրբազանը առաջին հերթին ողջունի խոսքեր ուղեց նորին սուրբ պոզիցիոն դեր Արամ առաջին կաթողիկոսին, թե մի սարաշնորհ սրբազանին, ժողովականության ներկա անդամներուն ու եկեղեցվող ընտանիքին, ապա իբրև բնապան ընդրեց փիլիպեցիներուն ուղված Բողոս Սարակյալի նամակեն 3-րդ գլուխի 10-րդ համարը եւ ասավ. Քրիստոսը կմնաց ճանչման 3 ճամփաներով։ Առաջին ընդերցանության ճամփով։ Գարթալու ճամփով։ Քրիստոսը ճանչտան գարթալով Աստվածաշունչ մատյան։ Անոր թե հին գդակարանի բաժինը ուր հաջախարի արիններով մարգարեներ հատկավես մարգարեացած էին Քրիստոսի կալուսի մասին և անոր նոր գդագրանի բաժինը, ավիդարաններու բաժինը և ապա առաքյալներու գոմեքրի առնված բաժինները, որպեսի մենք գիտնանք ով է Հիսուս Քրիստոսը։ Երկրորդ, մենք Քրիստոսը կճանչնանք և հրավիրված ենք ճանչնալու աղոտքի ճամփով։ Այն աղոտքը կգրնալ անձնական աղոտքը, որ մարդը իր դամ մեջ կամ եկեղեցվում մեջ կամ ոյվ մեկ վայրի մեջ կպարցացնի առաստված, կամ հավակական աղոտքի ճամփով, ինչպես այսօր մենք հավակված ենք տիրոջ այս նվիրական դամ մեջ և բոլորս միասին մեկ միտ ու մեկ հոգի դարձած, մեկ ցայն դարձած մեր աղոտքն է, որ կպարցացնենք ար որդին Աստված Հիսուս Քրիստոս։ Երրորդ կետ և վերջին կետ, ինչպես կգրնանք ճանչնալ Հիսուս Քրիստոսը։ Հիսուս Քրիստոսը կգրնանք ճանչնալ Քրիստոսը ապրելով և ոչ թե միայն Քրիստոսի մասին խոսելով։ Ուրեմն, Քրիստոսը ապրել կնշանակե եսը պիտի շալկես և մեկում պիտի տնես, ու էգով պիտի ճզմես Քրիստոսի փառքին համար և Քրիստոսը պիտի ապրեցնես ու կյանքի մեջ, զայն դարձնելով ու կյանքի ճիշտ կետրոն։ Քրիստոսը ճանչտալ կնշանակի ուրեմն Քրիստոսակետրոն կյանքը ապրի։ Մեր նախահայրերը Քրիստոսը ճանցան շատ լավ երբով և այս պատճառով է, որ մեր նախահայրերուն համար երկու նվիրական սրբություններ եղան, որոնք միասին քարեցին առաջին հայրենիք անուն սրբությունը և երկրորդ հայ քրիստոնեություն անուն սրբությունը։ Մեր մեծերը ճանցան Քրիստոսը, մենք որպես անոնց զավակները և քաղաքական և հոգևոր և աշխարհական և ընկերային բոլոր մակարդակներու վրա հրավիրված ենք բոլորս անխտիր ճանչնալու Քրիստոսը,
որև Քրիստոսա ճանաչողությունը մարդը գարաշնորդ է ավելի լավ մարդ դառնալու, ավելի դիպար քրիստոնյա դառնալու իր գործով ու իր վկայությամբ։ Սուրբ Պատարագին Ետկավեդիսյան սրահի մեջ տեղի ունեցավ բաճաճ հյուրասիրությունը, հյուրընկալությամբ Տեր և Դիգին Ձերոն և Սոնա Տիտիզյան Ամոլին և Լուսարպի ու Նոեմի Շահինյան քույրերուն։ Ներկաներուն շարքին էին հայ եղափոխական Թաշնակցության կենտրոնական Կոմիտեի, Ռոստոմ և Արշավիր Շիրակյան Կոմիտեներու, ասկային վարչության, եկեղեցվո ընտանիքի, Հոմի Անահիտ մասնաճյուղի, Հոյեշտա Սարդարաբատ ուխտի և Քեսաբի ուսումնասիրած միության անդամներ, բարերարներ ու բարեկամներ։ Հետևինք Սիրոջաշեն խաղված բաժիններու։ Անոնցը ծոց նալգած երիցով մեր ընտանիքին, շնորհակալության կողջուն էին բոլորդ, որ ներկայացեք նվեցակ առաջնորդական փոխալորդ նորաոց քերաշնորդ և թորքոմ սրբազան երիցով ընտոնեանի եպիսկոպոսական անդրանիք պատարագին շրջանեցինց, որում բոլորս աղոթակից եղանք և լսեցինք որվա պատկանը, իսկ այժմ մասնակից էին հոգապարտության ու համեմատրաստված հյուրասիրությանը։ Գողջունենք թեմից բարեկամ առաջնորդ հարսաշնող Վերնուշև սրբազան արքեպիսկոպոսի ներկայությունը, որում հանդիսավետությամբ մատուցվեցավ Սուրբ և Անմահ Պատարագը, և այժմ կվայելենք իր ներկայությունը այս սրահներից։ Զուգակատիվությամբ այսօր առաջնորդ սրբազան եպիսկոպոսության ծերնակցության և կոզման 23-րդ տարեկանցն է։ Հետևաբար գերեզմանելով շնորհակալ սրբազանի ծերնակցությունը։ Այժմ ուզեմ հրավիրել հոգապարտության ատենավետը բարոն Հովիկ Պետերյանը, որպեսզի մեր բոլորի անդով շնորհավորական հուշանվել ու փոխանցե քերաշնորհ և թորքոմ սրբազան եպիսկոպոս Դոյանը։ Հովիդի համայնքի երգասարդության անունով և հատկապես հանուն հայ երգասարդաց չասրանքության Սարդարաբատ ուխտին և Սիմոն Վրացյան բադամիներուն Փալիկ Քալուս կմաղթեմ ձեր բոլորին այս համայնքեն ներս։ Մասնավոր գերբով ուզեմ երգասարդության շնորհավորական խոսքը և ըսկացումները փոխանցել Տեր Թորքոմ Սրբազանին իր եպիսկոպոսական ծերնարդումի առիթով, անոր մաղթելով առողջություն, արևշագություն և գորով իր նոր դիպոսի ծառայության լամպին։ Սրբազան հայր, Հոյիտա Ռոստոմ Կոմիտեի և ուղեգից միություներու անունով շնորհավորենք ձեր եպիսկոպոսական ծերնարդությունն ու ուժը, որը վստահ պարհավելյալ խթան պիտի հանդիսանա եկեղեցվո անդաստանեն ներս ձեր ունեցած նվիրյալ ծառայությունը պարգավաճ ձևով շարունակելու։ Մենք բոլորս արգինենք, թե հայաստանյաց առաքելական եկեղեցին մեր հավատքի միջնափերտն է, սակայն անոր կողքին մեր եկեղեցին նաև ազգային արժեք է, որ ունի ավելի քան 1700 տարվա պատմություն, իսկ այսօր մեր թեմեն ներս որպես եկեղեցվո իշխաններ, անոր արժանահավատ ու նվիրյալ զավակներ ու ներկայացուցիչներն եք դուք սրբազան հայրեր։ Այս առիթով մենք կշնորհավորենք թեմիս բարեխնամ առաջնորդ բարձրաշնորհ Դերմուշև սրբազան արքեպիսկոպոս Մարտիրոսյանը, սրբոց նահատակած եկեղեցվո համայնքը, հովիվ ու հոգապարծությունը։ Ասկայն վարչության անունով ուզեմ շնորհակալություն այդել շրջանի հոգապարծության, հովիվ մեր դերհոր քույր միություններու Հոմ համասկային հոմերիտմեն Ռոստոմ և Արշավի Շրայական Կոմիտեի տուն, սրբազան թորքում գմախտեմ քեզի ուժ գորով, վստահեմ ձեր անդրանիկ պատարագը ըրաձեք ամեն շրջաններու մեջ, բայց կխոստանամ այս քաղաքի զավակը լալով, հոս պիտի գտնեք լայն սիրտ, լայն ձեռքերով բացված ձեզի հյուրընկալություն։ Սահաբար մեր համատեղ ներկայությունը մեզ բոլորսալ ավելի կզորացնե, երբ կսկանք, որ մենք մեր առաքելության մեջ այդ առաքելությունը լա և ոգևոր, և կուսակցական, և ընկերային, և մշակութային,
մենք իրար մով ենք, որովհետև անգախ-անգախ միավորներ չենք մենք, այլ բոլորս իրար մով զորանանք, եւ մեկը մույսին մրցակից չէ, մեկը մույսին լծակից է, մեկը մույսը ամբողջացնող է, եւ այստեղ մեկ ամբողջություն է եղեցի, դպրոց, ագում, եւ մեր կովկովիկան, ինչպես որսի, իսկավեց գեղեցիկ մոզաիկ մը կսկերծե։ Ես շնորհակալություն գայտեմ բոլորիդ ցելաստի վերապերմուկին համար, անոնք որոնք կազմակերպեցին եւ հովանավորեցին իրենց եւ յութական եւ փառոյական աջակցությունը բերի, որ այսօր մենք հավաքվենք։ Շնորհակալ եմ դեմ, որտեղ շատ գեղեցիկ բան է շնորհակալ լալի, նշանակե որ շնորհ կստացած եմ, շնորհ կնկալած եմ։ Այսօր ցենալ ներգայությունս իսկ զորացնե նաեւ այս իմաստով, որ համար կսեմ դարձյալ շնորհակալ եմ։ Այսօր սիրելիներ, մենք հանգարկի մասնակցել ենք եւ օրվան հոգեոր պատկանը լսեցինք հանգարկի սրբազանոր գոմե։ Օրի խոսքի մեջ շատ դիպուկ կերպով ներկայացուց մեր հայ քրիստոնյայի ուղևորության ճանապարհը եւ ճշգրիտ ճանապարհը ըստ Քրիստոս կանշնալու եւ ըստ Քրիստոս ապրելու մեր էության եւ կյանքի մեջ։ Եվ ինչպես Ասորդաշունչին կերծում, աղոտ եւ մեր իգոները մեկ կոմ տնելու եւ զասպած ամեն պարահասորդը ամեն պարիվերդականելու։ Եվ մենք եթե երբեք կիպերվեն ընտանիքի հավաքված ենք այստեղ, վստահ եմ, որ Աստոխոսկի մտերմության եւ մեր անգերծ աղոտներու բարձրացումով Աստված եւ ապա մեր երեսերը մենք դիտողլով եւ մտածելով, որ այն գործը, որ պիտի ունենեմ, այն որոշում, որ պիտի առնեմ, արդյոք Իսուս ինչպես կարներ այդ որոշումը, եթե կմտածենք եւ գարաշնորհին անով, կնշանակի, որ մենք շնորհակալ ճանապարհին ենք։ Ես կմաղթեմ, որ այս ամեն օրևորությունը, այս ամեն ծառայական ճանապարհը եւ մենք միասնաբար սիրով եւ այն անգերս մտնորդ, որ այսօր կդիրը վստահեմ, այդ անգերությամբ առաջնորդեն, թե մեր խոսքերը, Teme korkere yetelim yani. Մեր ժողովրդի զավակներու ազնի ուշացության գուզենք հասնել, թե հովանավորությամբ թեմից բարեխնամ առաջնորդ սրբազանին հոգևոր լսարան մը կհաստատվի Գլենդելի Սուրբ Աստվածածին եկեղեցու մեջ կնքված 10-րդ տարու հայ նշանավոր աստվածապան Սուրբ Գրիգոր Նարեկացի անունով։ Նարեկացի հոգևոր լսարանի նպատակն է մեր եկեղեցիներում մեջ ծառայող սարգավակներուն եւ թբիրներուն, կրոնի եւ գիրակնորյա թբրոցներու ուսուցիչներուն, հետաքրքրվողներուն եւ ընդհանրապես երիտասարդներուն ավելի մոդեն ծանոթացնել մեր եկեղեցին իր պատմությամբ, աստվածաբանությամբ, ձեսով ու մշակույթով, նաեւ քրիստոնեական վարդապետությունը աստվածաշունչի եւ եկեղեցվո հայրերու քրագանության ընդմեջ են։ Դասընթացը պիտի դևե 1 տարի։ Առաջին հերթին ամռան 3 ամիսներու դասավանդությունները պիտի սկսեն ուրբաթ 6 հուլիս 2018-ին երեկոյան ժամը 7:09 Գլենդելի Սուրբ Աստվածածին եկեղեցվոյ ներքնասրահին մեջ եւ այնուհետեւ պիտի շարունակվին ամեն ուրբաթ նույն ժամուն նույն վայրին մեջ։ Առաջին 3 ամիսները պիտի ընդգրկեն հետեւյալ երկու նյութերը։ Առաջին հայ եկեղեցու պատմություն, երկրորդ շարագանակիտություն։ Նյութերը պիտի ներկայացնել լսարանի վարիչ թեմիս առաջնորդական փոխանորդ քերաշնորդ Դերթորկոմ եպիսկոպոս Դոնոյան։ Հայտնեք, դասընթացներու մասնակցությունը անվճար է։ Յուրաքանչյուր երամսիայի ավարտին մասնակիցները նյութին առնչվող գրավոր կամ բանավոր քնություն պիտի ներկայացնեն, իսկ դարվան ավարտին պիտի ստանան համապատասխան վկայակիր։ Արտասնակրվելու կամ հավելյալ մանրամասնություններ ստանալու համար ներկայանալ կամ հերացանել Սուրբ Աստվածածին եկեղեցվո գրասենյակ 818-244-2402։ Կարելի է գապ բահել նաև ասկային հրաշտորդրանի քրիստոնյական տասերագության պաժանմունքին հետ, հերացայնելով 818-248-77-37 տիվին կամ ելեկտրական նամագի հետևյալ հասցեով christianeducation@westernprelacy.org։ Ինչպես հաղորդած էինք, մեր թեմի եկեղեցիներու հոգևոր հովիվները, հոգապարծություններն ու գիրակնորյա վարժարանները վերջին դարիներուն ստեղծած են բարի ավանդությունը։ Ամրան ընթացքին մանուկներու եւ բադարիներու համար կգազմագերվվին դասերակցական ծրագիրներ, մասնակիցներուն կչամփվին քրիստոնեական դասերագություն, հայերեն լեզու եւ մշակույթ, կրոնական գիտելիքներ, շարականներ ու աղոթներ եւ այս բոլորը հաջելի ժամանցի մթնոլորտի մեջ։ Այս տարի ամառնային դասընթացները կգադարվին հետեւյալ ժամանակացույցով։
Փասարենը այս Սուրբ Սարգիս եղեթվոս Սուրբ Քրայն դպրոցը պիտի սկսի 2 հուլիսին եւ պիտի դևէ 4 շաբաթ։ Արավոտյան ժամը 8:30-ին միջև գեսորե հետ ժամը 2։ Դաս ընթացքին կգրնան մասնակցել 3 տարեկան եւ վեր մանուկներ ու բալարիններ։ Ֆրեզնոյի Սուրբ Երրորդություն մայր եղեթվոս Սուրբ Քրայն դպրոցը դեղի պիտի ունենա 15-19 հուլիսին, արավոտյան ժամը 9-ին միջև գեսոր։ Մոնտեբելոյի Սուրբ Խաչմար դաջարի լուսավոր ջան բարբանագումը դեղի պիտի ունենա 15-21 հուլիսին Mount Care Camp-ի մեջ։ Բանագումի մասնակիցները պիտի ունենան հաջելի շապատմը հագեցած գրոնական, տասերակչական, մարզական եւ մշակութային կորզունեությամբ։ Այս բանագումին կգրնան մասնակցիլ 6-16 տարեկան մանուկներն ու բալարինները։ Օրենջ քաղաքի Սրբոց քարասից մանկանց եկեղեցվոս Սուրբ Քրայն ամառնային դպրոցը դեղի պիտի ունենա 23-27 հուլիսին արավոտյան ժամը 9:12 մանկապարտեզեն միջև 8-րդ գարկի աշակերտներուն համար։ Կոչ կուղենք ծնողներուն, որպես իրենց ձավակները մասնակից դարձնեն այս օգտակար ծրագիրներուն։ Հավելյալ մանրամասնության համար հերացայնել եկեղեցվո գրասենյակներ։ Հովանավորությամբ եւ գազմագերբությամբ Միացյալ Նահանգներու Արևմտյան Շրջանի 3 հարամանությանց ու գուսակցությանց Գիրագի 24 հունիս 2018-ի երեկոյան Պասադենա քոլեջի Սաքսոն սրահի մեջ դեղի ունեցավ Հայաստանի առաջին հանրապետության հիմնադրության 100-ամյակի քաղաքային Միացյալ Դոնախմբությունը։ Հանդիսությունը սկսավ Հոմենմենի եւ Հոմենտմենի սկաուտներու տրոշակի արարողությամբ, համասկայինի Սայատ Նովա երգչախմբի կատարողությամբ, Միացյալ Նահանգներու եւ Հայաստանի քայլերկներու ունգնդրութենեն ետ Փասման խոսքը արդասանեց Անուշ Գագուա։ Հանուն հայկական 3 հարամանությանց հոգևոր առաջնորդներուն պատկանում է ուղեց թեմիս բարեխնամ առաջնորդ Փարսաշնոր Տեր Մուշեղ Արքիպիսկոպոս Մարդիրոսյան, լուսարձակի դակ առնելով Հայաստանի Հանրապետության ծնունդի պայմաններն ու հայրամյա անժամանցելի պատկանումը։ Հայկական 3 կուսակցության ցկաղուտի կենտրոնական մարմիններուն անունով խոսք արին հաջորդաբար Լենա Մանուկյան, սոցիալ-դեմոկրատ հնչակյան կուսակցություն, Ռազմիկ Հարուն հայ ղեկավարական տաշնակցություն եւ Հրաչ Չեփեջյան ռամգավար ազատական գուսակցություն։ Անոնք արժեվորեցին 100 տարի առաջ հիմնված Հայաստանի Հանրապետության դեղը մեր նորակույն պատմության մեջ, շեշտեցին անոր ուղագի շարունակություն եղող ներկա Հանրապետության զորագից ըլլալու հայության միասնական կամքը, որում մեկ արդահայտությունն է այս միացյալ հանդիսությունը։ Ցուցադրվեցավ առաջին Հանրապետության նվիրված պատմական ժապավենը։ Հայդակիր ուներ քիղարվեստական բաժին, ելույթ ունեցավ համասկայինի Անի Բարախումբը, Զվարթնոց բարային համույթը, համասկայինի Սայատ Նովա երգչախումբը, հայրենի արվեստագետ Սալփի Մայլյան, Հարութ Հակոբյան եւ Գագիկ Բադալյան։ Հանդիսությունը վերջ կդավ փակման աղոթքով եւ Սարդարաբադի խմբերքումով։ Հոմենտմենի Արևմտյան Միացյալ Նահանգներու Շրջանային Վարչության նախաձեռնությամբ 3-7 հուլիսին դեղի պիտի ունենա 43-րդ Նավասարդյան Փարադոնը Վեննայսի Բերմինգհեմ Վարժարանի Մարզահամալիրի մեջ։ 43-րդ Նավասարդյան խաղերու պատվո նախակահն է Դեր եւ Դիգին Համլետ եւ Գրետա Չրաղջան Ամոլը, իսկ դիբար հոմենտմենականի բադիվին գարժանանա բազմավաստակ հոմենտմենական Դիար Կոկոբալյան։ Փացումը դեղի պիտի ունենա 3 հուլիսին, իսկ դողացն ու մարզախաղերու փակման հանդիսությունը դեղի պիտի ունենա շաբաթ 7 հուլիսի 3-ին։ Նշենք, որ այս տարվա Փարադոնը գզուկատիպի հոմենետմենի հիմնադրության 100-ամյակին։ Դողացքին կողքին հաղթական խումբերն ու մարզիկները պիտի արժանանան բաժակներու եւ հուշանվերներու։ Փարադոնի նախորդյակին գիրագի 1 հուլիսի 3-ին դեղի պիտի ունենա հաղթանակի բարահանդեսը Beverly Hilton Bantogin մեջ։ Արաշնոր Սրբազանը հաղթանակի բարահանդեսին բացումը պիտի գդարի աղոթքով եւ Փարադոնի փակման հանդիսությամբ պիտի ուղղի իր պատգամը։ Նախընթաց օրերուն ան նաեւ պիտի այցելե գրբակները։ Հովանավորությամբ թեմիս բարեխնամ առաջնոր Սրբազանին շաբաթ 9 հունիսին ասկային Վահան եւ Անուշ Շամլյան վարժանի մանգաբարտեզը ունեցավ իր հանդեսը վարժանի Աբկարյան սրահի մեջ։ Հետևինք հանդեսեն քաղված բաժիններով։ Thank you.
pave the way to so many children who will join Vahan and Anu Shamnyan Armenian School as kindergartners. They are the first in the history of Shamnyan to embark on this journey, and I am proud to say that they have set the standards high. Our kindergartners have come a long way since the first day they stepped through our classroom doors, uncertain of the adventure that waited for them. Our little ones have managed to meet and exceed so many of our expectations. We are incredibly proud of all they have achieved. Ինձ համար ամեն անգամ, որ ես մանգաբարձի հանդեսի ներկայացնեմ, ամենեն ուրախ, ամենեն կոմունակ եւ ամենեն խանդավառ բան է. Եմ մանավանդ այսօր եւ ցեզ եմ սիրելի դնորենուհի, փոխտնորենուհի, ուսումնական մարմին ուսուցիչներ, ծնողներ եւ մեծ ծնողներ ներկա գտնվելու Շամնյան ազգային բաժանմանի մանգաբարձի առաջին հանդեսին։ Հետևաբար հնարավոր է, որ զրկվեի ես այս հանդեսին, որովհետեւ երբ տեսա մեր փոքրիկները, որոնք քայլերները երկեցին, այնքան արհեստաբաժ պրոֆեսորներ երբով երկեցին, կնշանակե, որ փամը այս դրոցի մեջ շիրակը։ Եվ այդ շիրակը ինչ է, հայեցի քաղաքացիություն, մեր ցանկերում, մեր ազգերում մտքի հասունություն եւ ազգային քիտակցության եւ ինքնության ճշմարիտ եւ հարազատ գնի։ Եվ սիրելի ծնողներ, այսօր ձեր զավակները պիտի ստանան իրենց կյանքի առաջին վկայականը։ Այդ վկայականը վստահեցեմ ձեզի, որ ամենեն կարևոր վկայականն է եւ ամենեն քաչալերական վկայականն է, որովհետեւ այս վկայականը եթե չառնեն հայկական բաժարանեն, կնշանակե, որ իրենց հայեցի հասարակության մեջ փամը բագաս կմնա։ Եվ մեր մանկաբարձեցները, ինչպես քիչ առաջ վկայվեցավ, մեր աշակերտներու սրդերուն եւ հոգիներու մեջ գցանեն այն սերմերը, որոնք եկած են մեր հավատքի աղմուկեն, որոնք եկած են մեր մշակույթի աղբյուրեն, որոնք եկած են մեր ազգային պատմությունեն։ Եվ ես ուրախ եմ, որ այս տարվա գայականաց առաջին հանդեսը նաեւ գզուկատիպի Հայաստանի Հանրապետության հայրամյակին։ Հետևաբար մեր շրջանավարտները անգամ սերուցի շրջանավարտներ են, որպեսզի բարձր թվիչ կառնեն հայու հոգիով եւ հայու առաքելությամբ եւ հայո մարդությամբ։
հավատացյան եւ հավարդության օրը համայն Շամլյան ընտանիքի համար։ Այսօր մանգավարտեզի մեր առաջին խումբը շրջանավարտ կլա ուղարաշնորթվի նախագահականի նստարանները։ 2018 թվականի շրջանի սանիկներ Թուկ էի մեր մանգավարտեզի առաջին հասարանը։ Թուկ եղած է նաև հացարի խումբը, ուրախ իրան է հաջորդ հասարաններում։ Ես հավարում եմ ձեր բարեգրությամբ և աշխատասիրությամբ։ Եկեք միասնապար բոլորնից ապրանք։ Shamlian's vision is looking outward to discover methods to make our school excellent and to establish ourselves as an individual asset of the Armenian community. This class is the embodiment of that vision as we see the fruits of our labor smiling before us. The board wishes to thank Shamlian's faculty, staff, and administration for their unwavering commitment to Shamlian's work. Your work is what makes all these dreams come reality. Also to our parents, we thank you for believing in Shamlian's vision and ensuring our success. As our school prospers and grows with every passing year, and I thank you and congratulations for the graduating class. Ասկայն հրաշտորդարանի գիրակնորյա գրոնական ձրակիրը գավարդենք տեսաղոնիգեցներու կրված առաջին նամագի պարերով որգս է։ Ամեն պանի մեր շունագալ եղեք, որով հետև այս է ասուզոգամքը ծեզի հանտեպ Քրիստոս Հիսուսով։ Սիրելներ, մեր հայդակիրը գավարդեք պոլորիտ մաղթելով պարի ու խաղաղ շապատմը։ Ասված պոլորիս հետ պիջև հաջորդ հանդիպում, ծնդեսություն։